Ադրբեջանի արտգործնախարարի Հումբայրամովը մեկնեց Մոսկվա Ռուսաստանի Դաշնություն, այնտեղ կայացավ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ նրա հանդիպումը, այս մասին հայտարարել էին դեռևս 3 հակիրճ երկու միմյանց դաշնակից երկրների արտգործնախարարների պաշտոնական ներկայացուցիչները, հազարի եւ ռուս, այսպես ասենք, դաշնակցական հարաբերություններ ունեցող գործընկերները առանց Արարատ Միրզոյանի հանդիպեցին Մոսկվայում։ Այս հանդիպում նախաձեռնվել էր իդեպ դեռևս երկու շաբաթ առաջ, երբ Լաչինի միջանցքի արգելափակում դեռ չկար։ Սակայն երեք հայտնի դարձավ, որ Արարատ Միրզոյանը հրաժարվել է մեկնել Մոսկվա Լավրովի և Բայրամովի հանդիպելու խաղաղության պայմանագրի նախապատրաստումը քննարկելու համար։ Միրզոյանի խոսնակի փոխանցմամբ հայկական կողմը խտրել է հետաձգել Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, քանի որ այս պահին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի առաջնահերթությունը Լաչինի միջանցքի անխոչնդոտ վերագործարկման և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի արդյունքում ստեղծված խնդիրների հասցեագրումն է։ Պարզ ասած, Միրզոյանը բոյկոտել է հանդիպումը։ Թեպետ հայտարարության մեջ ասվում է, թե Միրզոյանը խնդրել է հետաձգել այս հանդիպումը, սակայն ամենայն հավանականությամբ ռուսական ու ադրբեջանական կողմերը, Լավրովն ու Բայրամովը, որոշել են ականջալուր չլինել Միրզոյանին ու երեք կայացած հեռախոսազրույցի արդյունքներով հանդիպումը չեն չեղարկել եռակողմից, այն վերածելով երկկողմի։ Իդեպ Լավրովի ու Բայրամովի հեռախոսազրույցի հաղորդագրության համաձայն կողմերը ափսոսանք էին հայտնել Երևանի որոշման համար, որով Հայաստանը հրաժարվել էր մասնակցել եռակողմ նախարարական հանդիպմանը դեկտեմբերի 23-ին Մոսկվայում, որտեղ քննարկվելու էր, ինչպես նշեցի, խաղաղության պայմանագրի նախապատրաստումը։ Ինչևէ, ամեն դեպքում պարզ դարձավ որվա ընթացքում, որ ադրբեջանական կողմը և ռուսական կողմը, ինչպես նախապես հայտարարված էր, պիտի քննարկեին նաև Լաչինի միջանցքի հարցը։ Ես արդեն նշեցի, որ որոշ փորձագետներ Հայաստանում հայտարարեցին, որ սխալ էր Արարատ Միրզոյանի չմեկնելը Մոսկվա, որովհետև հենց տեղում հանրայինորեն լրագրողների և տեսախցիկների առաջ պետք է հայկական կողմը ներկայացներ այն պրետենզիաները, որոնք ունի մասնավորապես և ռուս խաղաղապահների ծառայության հետ կապված և Ադրբեջանի ռազմատենչ ագրեսիվ քաղաքականության և վարքի հետ կապված Լաչինի միջանցքում։ Հանդիպումը ամեն դեպքում կայացավ, չնայած նրան, որ Միրզոյանը դրան չէր մասնակցում, հնչեցին հայտարարություններ, որոնք ուշադրության արժանի։ Նախ Լավրովը վերահաստատեց, որ Հայաստանից ստանալիք կա և նվազագույնը, ինչ Բաքուն ու Մոսկվան ուզում են ստանալ Հայաստանից, հանքերի մշտադիտարկումն է, լսենք։ Мы рассмотрели, конечно же, вот ситуацию, которая сейчас вызывает наибольший интерес, обострение обстановки в Лачинском коридоре. Мы подтвердили то, что российские миротворцы работают буквально ежечасно над урегулированием ситуации в контактах с соответствующими сторонами. И мы выступаем за то, чтобы как можно скорее восстановить полноценные транспортные сообщения и разрешить разногласия по разработке рудных месторождений региона. Тема старая, доставшаяся в наследство от Советского Союза. И, конечно же, необходимо как можно скорее снять ее. Այսպես հասկանում ենք, որ շորակարգում հենց հանքերն են գոնե թե ֆասադի վրա, բայց թե ինչ են ներսում, պարզվում է ընթացքում։ Հավանական է, որ խորքում գուցե հենց խաղաղության ադրբեջանամետ ադրբեջանական պայմանագիրն է, որը Մոսկվան ու Բաքուն փորձում էին փաթաթել Հայաստանի Հանրապետության վզին, այսօր այն քննարկելով հենց Ռուսաստանի Դաշնության միջնորդության ներքո։ Լսենք։ Вот, как я уже сказал, мы планировали встречаться втроем. Обсуждение предполагалось между двумя моими коллегами проблемы мирного договора. Мы готовы были оказывать содействие этой дискуссии. Но, тем не менее, сегодня мы тему мирного договора затронули. Считаем, что необходимо делать все, чтобы сближать позиции сторон. На определенном этапе казалось, что изначальные азербайджанские предложения, которые были позитивно встречены с армянской стороны, позволят создать основу для разработки соответствующего уже юридического документа. Необходимость содействия Российской Федерации переговорному процессу признается нашими друзьями. Более того, она зафиксирована, эта необходимость, в трехстороннем заявлении по итогам трехстороннего саммита в Сочи 31 октября этого года.
Лавров кажется пастом, а ворнет русакан мечнортуйцам паутцам пайманагир не вордерваться севанин. У ворнел пятикен нарквер. Воркане арцок вормирзуен, а хенц русакан хаутцам мечнортуйцуне мержелуна патаков чемекнец Москва патчарабаналов мержумалачину маркаира вичаков. Лав патчарабанусуне ривлав чист пахин. Ярке хаваркане кане ворканаев американ мечнортуйцуне вора гуце месамаравли дзернатуе. Апа Лаврова анадарцав тахрехарча гире гумарат ярек зевачапин. Войнает песел Чкаяцав. Вайс. Эстанин. Диктатор Нериакумбум Нерареруна Хагацитемана. Исор Евас Кеннарквеле. Лавров Байрамов Хандипмажамана Куекелен Езрахагман. Ворпет Кешута Пуит. Гонете Нахараракан Макардаков Хандипмун Казмакетвел. Скселов Хартаки Ашхатанктеле. Сенк. К вопросам Южного Кавказа примыкает еще одна тема. В свое время, почти уже два года назад, президент Азербайджана выступил с инициативой сформировать процесс, в котором участвовали бы три страны Южного Кавказа и их соседи – Россия, Турция, Иран, так называемая группа 3 плюс 3. Состоялась встреча в этом формате, правда, грузинские коллеги не стали в ней участвовать, но дверь для них всегда открыта, это общее мнение всех остальных участников этого формата. И сегодня мы готовим уже встречу на министерском уровне, есть понимание о целесообразности такого контакта, согласовываем даты и конкретные места, где такая встреча могла бы состояться. Лавров насуме ворайс формат на рачаркеле Азербайджани нахага Алиеву, а им вохчун веле мюс акторнери когмиц баци врастаниц. Ничпес карога хаястани амар вохчуне лилине ла Азербайджанакан нахадзернуцуне, вори химку манерк ба Азербайджуе хэнц хака хайка хакануцуне. Ерек гумарас ереков хаястана хайтнавелу ам вохчакан такарди меч болор когмериц укарали эм моранал артакин ашхари хэт воровертесак хамагорцакцан маси. Ничеве. Երկար կարելի է քննարկել Լավրով Բայրամով հանդիպման մանրամասները, սակայն առավել ուշագրավ էր Ադրբեջանի արտգործնախարարի Ռուբեն Վարդանյանին վերաբերող հայտարարությունը։ Ինքն ուղիղ ասաց ամփոփիչ ասուլիսին, որ որքան շուտ Ռուբեն Վարդանյանը լքի տարածաշրջանը, այնքան լավ կլինի բոլորի համար։ Դրանից տուժում է տեղի բնակչությունը, մինչ նա հայտնվելը եղել լավ շփումներ, դրական տեղաշարժեր, ասել է Բայրամովը Ռուբեն Վարդանյանի մասին, եւ արդեն դառնում է տարօրինակ, թե ինչու են Пакви Бернапет, ну и Шаджапат, и Дентаканера, и Канкентронацац, Рубен Вартаняни, персонаж Ивра. Ушаграв Найне, Вошенц, Ампопич, Асулиси, Жаманаке, Байрамова, Серамасин, Хосум, Хенц, Лаврови, Нерка, Юцам. Инчу. Макум, Хенчец, Вартаняни, Ануна, Ильхам Алиева, Арачина, Анкам, Архасарак, и Паштонакан, Паштонаварман, Таскум, Хенчец, Рубен Вартаняни, Ануна, Ерпна, Нешанак, Вец. Има Москва, им Нешфуме, Рубен Вартаняни, Ануна. Ամեն դեպքում որոշակի տարօրինակ բաներ կան։ Թե ինչու են ազերներն այսքան կենտրոնացել նրա վրա, դեռևս ահագին հարցեր է առաջացնում։ Գուցե հենց հանքարդյունաբերական բախվող շահերն են ստիպել Ալիևին այսքան ատել Վարդանյանին։ Սա դեռ քննարկենք։ Ինչով է պարզ ասած Բաքուն ու Մոսկվան Միրզոյանի բոյկոտից հետո ազդակ տվեցին, որ առանց Հայաստանն էլ կարող են որոշել Արցախի ու եթե կարիք լինի նաև Հայաստանի ճակատագրերը։ Այս հարցում ռուսներն ու ազերիները համատեղ են գործում արդեն երկար տարիներ, սակայն այս չի նշանակում, որ նրանք կարող են հաջողել։ Ի վերջո, եթե Հայաստանից առավելագույնը կորզելու այս երկուսի ջանքերը իրապես հաջողված լինեին, ապա Արցախում իրապես մնացած կլիներ մի քանի տասնյակ հազար, այ ինչպես Օսիայում եւ Աբխազիայում։ Իսկ Մեղրին, Խոսկայարի մասին չէր իհարկե Աբխազների եւ Օսերի մասին էր։ Իսկ Մեղրին վաղուց հանձնված կլիներ ռուսների ողորմածությանը։ Սակայն թե կարծում ենք, որ Մոսկվա, Բաքու առանցքին մենք կարողանալու ենք հակադրել, ասենք Երևան, Վաշինգտոն առանցքը, չառաջար սխալվում ենք։ Ինչու՞ գամ հերթականության։ Նախ նախորդային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հեռախոսազրույց ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Գրիգորյանը Սալիվանին մանրամասներ ներկայացրեց Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված ճգնաժամային իրավիճակի վերաբերյալ, ինչի շրջանակներում զրուցակիցներն ընդգծեցին իրադրության շուտափույթ հանգուցալուսման կարևորությունը և խաղաղության բանակցությունների շուրջ աշխատանքների շարունակումը։ Իսկ ավելի ուշ հայտնի դարձավ, որ Սալիվանը զանգահարել է նաև Բաքու զրուցել Հիքմետ
ներքինների կարտարությունը Հաջիևի հետ։ Այս զրույցից հետո ամերիկյան կողմը հայտարություն տարածեց, հայտնելով, թե Սալիվանը հեռախոսած զրույց է ունեցել և Արմեն Գրիգորյանի, և Հիքմետ Հաջիևի հետ։ Մեջբերեմ, Սալիվանը երկու կողմերին կոչ է արել դիտարկելու քայլեր, որոնք կթույլատրեն լարվածությունը և ապագայում բարի դրացիական հարաբերությունների հիմք կծառեն։ Սալիվանը նշել է Ամերիկայի Միացյալ Նահանգների մշտական անհանգստությունը Լաչինի միջանցքով անցման դժվարացման ու այդ իրավիճակի աճող հումանիտար հետևանքների առումով։ Նա կոչ է արել լիովին վերականգնելու միջանցքով ազատ տեղաշարժը։ Նախ առնվազն տարակուսելի է ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյայի երկկողմանի կոչը թույլատրել լարվածությունը։ Կարծես Հայաստանը ոչ միջանցք է փակել, ոչ ամենօրյա ռեժիմով կրակում է ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ոչ էլ խաղաղության պայմանագիրն է բոյկոտում, եթե իհարկե այն չի քննարկվում Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ։ Ապա այդ ինչու է Ջեք Սալիվանը կողմերին կոչ անում թույլատրել լարվածությունը։ Եվ երկրորդ, ոչ պակաս կարևոր դետալը, որ աչքի է զարնում, Սալիվանը ասում է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները անհանգստացած է ուշադիր ձևակերպմանը, Լաչինի միջանցքով դժվարանցումով, ինչ դժվար անցանելիության մասին է խոսքը, երբ այդ միջանցքն առհասարակ արգելափակված։ Այն կարող է դժվար անցանելի լինել, եթե այնտեղով երթևեկություն առհասարակ լիներ, բայց դժվար անցանելի, մինչդեռ միայն այդ դեպքում կարող է լինել դժվար անցանելի, մինչդեռ երթևեկ առհասարակ չկա։ Ապա Սալիվանը կոչ է անում լիովին վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։ Բարեկամներ, լիովին կարելի է վերականգնել մի բան, որը մասնակի գործում է։ Սալիվանը ամենայն հավանականությամբ պիտի ասեր ամբողջությամբ վերականգնել տեղաշարժը, քանի որ գետ 1 հայ վերջին 12 օրում, բացի ծայրաստիճան ծանր հիվանդը, պացիենտը, որը տեղափոխվեց Հայաստան Կարմիր Խաչի միջնորդությամբ, այդ միջանցքը չի հատել։ Դեպ մեկ այլ զրույցել եղել է Բայրամով Բորել մակարդակում։ Այդում են, թե Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը ադրբեջանի արտգործնախարար Բայրամովի հետ քննարկել է Լաչինի միջանցքի հիմնահարցերը։ Բայրամովն ասել է, թե Լաչինում բողոքի խաղաղ ակցիան միանգամայն օրինական է և անցկացվում է Ադրբեջանի տարածքում օգտակար հանածոների ապօրինի շահագործման դեմ, պնդելով, թե այն մեջբերում է պետք է ծառայի բացառապես մարդասիրական նպատակներին, սակայն հայկական կողմը, ինչպես նշել է Բայրամովը, չարաշահում է ճանապարհը։ Նա նաև պնդել է, թե կրկին մեջբերեմ, մի շարք տրանսպորտային միջոցներ մշտական հիմունքներով երթևեկում են այդ ճանապարհով, դրա վերաբերյալ ոչ մի սահմանափակում չկա, տեղական բնակչությունն օգտվել է ճանապարհից պարեն ձեռք բերելու և բժշկական ծառայություններ ստանալու համար։ Սա կրկին երևի են երկու անգամը, որ ռուսները հումանիտար օգնություն թողեցին իրենց զինվորների համար Արցախ և Կարմիր Խաչի հետ, երկու թույլտվությունները ադրբեջանցիները համարում են ազատ և երթևեկ։ Ըստ ադրբեջանական կողմի, Բորելը մտահոգություն է հայտնել տարածաշրջանում առկա լարվածության կապակցությամբ և կարևորել է Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության գործընթացի շարունակումը։ Հիմա էլ եվրոպացիներին են հազերիները հմտորեն կաշառում, փորձելով դիվիդենդներ շահել։ Մինչդեռ մենք մեր ամենք հայլից հետո դեմքով շրջվում ենք դեպ Մոսկվա, ու այստեղ է, որ կրկին բախվում ենք մեր ալարկոտությանն ու ադրբեջանի շտապողականությանը, այն էլ ռազմավարական։ Այս պահին ադրբեջանը կարողանում է ռուսների հետ հաջող փող գործակցել, համատեղ շահ ձևավորել էներգակիրների արկու վաճառքի ու լոգիստիկ ուղիների կազմակերպման հարցում, ներգրավելով նաև եվրոպացիներին, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ադրբեջանը ակտիվ համագործակցում է Իրանին հակազդելու գործում։ Ադրբեջանը հիմա թանկով վաճառում է իր ծառայությունները և Ռուսաստանին, և ԱՄՆ-ին, և Եվրոպային, իհարկե։ Մի կողմից Ալիևը խաղում է ռուսների կենսական պահանջների բավարարման վրա, իսկ մյուս կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքական շահերի սպասարկման վրա։ Ու մենք, ինչպես միշտ, հայացքները սառած Մոսկվային, վախվորած սպասում ենք, թե մեր ամեն զգուշավոր քայլից հետո ինչ արձագանք կլինի Կրեմլից, ինչ-ինչ հարվածներ կհասցվեն Երևանին, մինչդեռ ազերիները վազում են, մարաթոն են կտրում իրենց շահերը առավելագույն հարմար համադրելով ռուսների, ամերիկացիների, եվրոպացիների, չինացիների, արաբների բոլորի հետ։ Ուսում էր համընդհանուր անողնաշարության, համահայկական հետին մտքի ու իմաստության տոտալ բացակայության, քաղաքականության իսպար բացակայության հետևանքն է։ Մենք մշտապես ուշացան խորհրդային միություն մտնելուց, դրանից դուրս գալուց, ուշանում ենք սրան նրան դաշնակցելիս և դաշնակցությունը չեղարկելիս, որովհետև համարձակ չենք, երևի ավելի շատ վախվորած, քան մտածող։